Այս օրն Օսմին դայի երիտասարդական գտամշակութային կենտրոնում դեղի ունեցավ բեմադրությունն նվիրված Նեմեսիս գործողությունների։ Հայ հեղափոխական դաշնակցությունը ժողով արեց, որի ընթացքում էլ որոշվեց վրեժխնդիր լինել և սպանել հայոց ցեղասպանության կազմակերպման բարագլուխներին։ Սողոմոն Թեհլերյանին բախտ վիճակվեց և նա իր վրա վերցրեց Թալյաթ Փաշայի սպանությունը։ Ժողովուրդները պետք է պատժվեն։ Տիրապացել են արդարել և տար գերել էին արդարադություն։ Դաշնակցությունը պիտի դատավճել իրա գործից։ Անապատ պիտի գործեք, ընկերներ։ Ինչ կարծիք ես, Արմեն Կարապետյան։ Որոշումը մեր է, պիտի հատուցենք, վերջ։ Մենք որոշեցինք, հիմա ընտրենք Թեկնածուին։ Դե ի՞նչ ընկերներ, վճել եք հայացածը։ Ո՞վ է առաջինը։ Թալյաթ։ Գերմանիայում քեզ կօգնեն Մարջանովը և Ավետիկ Իսահակյանը։ Սա է Կազմագիր, մնացածի մասին կխոսենք Գերմանիայում։ 1921 թվականի Բեռլինի Շարլենդենբուրգ թաղամասում Սողոմոն Թեհլերյանը հանդիպեց Թալյաթին և նա ադրճանակի մեկ կրակոցով գետնին տապալեց Թալյաթ Փաշային։ Մինդայի երիտասարդական կենտրոնում գործում է պատանեկան միություն, որը կրում է Միսակ Ադամյանի անունը, ու պատանեկան միություն հիմնականում ստեղծում է հայրենասիրական դաստիարակություն։ Իսկ այս բեմադրության, այսինքն Թալյաթ Փաշայի սպանությունը Սողոմոն Թեհլերյանի կողմից եւ դատավարությունը, սա նպաստում է երեխաների մեջ հայրենասիրական դաստիարակության եւ իհարկե իրենց պատմության սերտումը, որովհետեւ այս ամենը ըստ երևույթին դպրոցներում չեն անցնում, սա մի հավելյալ ինֆորմացիա է, որ մենք տալիս ենք երեխաներին եւ իհարկե բեմականացնելով ավելի տպավորում երեխաների մեջ։ Դատավարության ժամանակ Սողոմոն Թեհլերյանին հարցրեցին՝ «Դուք ձեզ մեղավորը ճանաչում եք»։ Թեհլերյանը պատասխանեց՝ «Ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ»։ Տեղասպանության ընթացքում զոհվել էին նրա ողջ ընտանիքը և նա կարողացել էր փրկվել։ Դատարանը Թեհլերյանին ազատ արձակեց։ Ճանաչի արձակված գնդակով կատարվել է սպանություն։ Ո՞վ է սպանվել։ Թալյաթ Մեհմեդ կամ Թալյաթ Փաշա, ծնվել է 1874 թվականի սեպտեմբերի 1-ին։ Թալյաթը հայոց եղեռնի կազմակերպիչներից մեկն էր, եղել է հայերի տեղահանումը և ցեղասպանությունը կազմակերպող երպետության անդամ։ Ո՞վ է սպանել։ Երիտասարդ մի հայ ուսանող, Սողոմոն Թեհլերյան։ Այժմ սկսում ենք խնդրի քննությունը անպաստանյալի անձնական հանգամանքները ճշտելով։ Ստույգ է արդյոք, որ դուք ծնվել եք Պակալիջում, 1897 թվականի ապրիլի 2-ին։ Այո։ Ինչ կոչում ունեին ձեր ծնողները։ Վաճառական են։ Որտեղ էին բնակվում։ Պակալիջում։ Միշտ։ Ոչ, երբ ես 2 տարեկան էի, նրանք փոխադրվեցին ԵԶԿ։ 1915 թվականին կա ի՞նչ արդերի նախանշաններ։ Այն ժամանակ միշտ էլ ապուտողի մեջ էին, լուրեր էին տարածվել, թե ճարթեր են տեսել ունենալու, բայց պատճառները անհայտ էին։ Լավ, պարզ է, նախ է լինի դեպքի այս նախապատմությունը անպաստանյալի անձնական հանգամանքների հետ քննության նյութ դարձնել։ Ես կարծում եմ, որ լավ կլինի մի կողմ թողնել և առաջին հերթում կարդալ բացման վճիրը։ Ցանկանում ենք լսել անպաստանյալից, թե ինչպես տեղի ունեցան ճարթերը։ 1915 թվականի մայիսին լուրեր տարածվեցին, թե ճարթեր են տեղի ունենալու։ Ես հարցապի մեջ էի և չէի ուզում տնից դուրս գալ։ Նաև լուրեր են տարածվել, որ սպանել են շուրջ 600 մտավորականի։ 1915 թվականի ապրիլի 24-ին զոհվեց իմ ամբողջ ընտանիքը։ Իսկ ինչպես եղավ, որ դուք չզոհվեցիք։ Ես կարողացա փրկվել, որովհետև վիրավոր ընկել էի ավագ եղբորս տիակի տակ։ Ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Իսկ այժմ ընդմիջում դատարանը գնում է որոշում կայացնելու։ Պատվով և խղճով վկայում են երկյալների որոշումը։
Մեկ ժամ տևած խորհրդակցությունից հետո որոշվել է, որ Անպաստանյանը ազատ է արձակվելու։ Ես ստորագրում եմ որոշումը և խնդրում նույնը անել քարտուղարին և իլուր կարդալային։ Մեկ ժամ տևած խորհրդակցությունից հետո որոշվել է, որ Անպաստանյանը պետք է ազատ արձակվի պետական դրամարկղի հաշվին։ Ուրեմն որոշումը կայացված է, Անպաստանյանը ազատ է արձակվում պետական դրամարկղի հաշվին։ Ճնշվում են նրա դեմ առաջադրված բոլոր մեղադրանքները։ Վճիրը կայացված է, տատը համարում են փակված։ Այսօր Նեկի Միսակ Ադամյան Պատանեկան Միության սաները կազմակերպել էին փոքրիկ բեմադրություն նվիրված Նեմեսիս գործողությանը և մանավանդ նշել էին 1921 թվականի մարտի 15-ի դրվակը, երբ Սողոմոն Թեհլերյանը սպանեց Թալյաթ Փաշային։ Որոշումը կայացվել էր հայ հեղափոխական դաշնակցության կողմից։ Նաև բեմադրության մեջ էր մտնում դատավարությունը, երբ պատմության մեջ առաջի անգամ մեղավորին դատարանից ազատ են արձակվում, և դա մեր հայերի պարծանքը Սողոմոն Թեհլերյանն էր։ Այս փոքրիկ բեմադրությամբ երեխաները կարողացան տեղեկանալ հայ վրիժարուի հերոսական քայլի մասին, որ Սողոմոն Թեհլերյանը վերապրելով ցեղասպանության տարիները կարողացավ վեճ տալ մի մարդու կյանքի, ում հրամանով սպանվել և դեղահանվել էին մի ողջ ժողովուրդ։